Եվ նմանատիպ սցենարների կրկնություն կարելի է սպասել։ Ինչ հնարավոր մեխանիզմներ եք տեսնում, որպեսզի սցենարը չդառնա կրկնվող։ Մենք սկսենք այնից, որ պետք է հասկանանք, որ նույնիսկ եթե Ադրբեջանը բացում է ճանապարհը, ապա դրա դիմաց մենք ինչ տալիս։ Արդյունքում դա կարևոր հարցն է, որ պետք է հասկանանք, որովհետև ակնհայտ է, որ դա բարիկամի դրսևորում չի լինելու։ Շատ դրա դիմաց Ադրբեջանի իշխանությունը ինչ-որ ակնկալիքներ եւ սպասելիքներ ունի։ Սա պետք է հստակ հասկանանք։ Իսկ ինչ վերաբերում է գարանտիաներին, այսպես ասած, ես կարծում եմ, որ չկա որևէ երաշխիք, չկա որևէ հնարավորություն, որ ինքը ստա լինի, որ նմանվանեն այլևս չեն կրկնվում։ Այսինքն Ադրբեջանը պարբերաբար դա կարող է անել, մի դեպքում կարող է անել բնապահպանների քողի ներքո, մի դեպք կարող է անել առևտրականների քողի ներքո, այսինքն ես վստահ եմ, որ նման երաշխիք մեզ ոչ մեկ չի կրկնի։ Այդ առումով իհարկե սպասելիքներ ունենալ անկարող է։ Բայց այստեղ շատ հակառակորդ հարց է, որ մենք պետք է հասկանանք, որ միջազգային հանրությունը նույնպես պետք է շատ ակտիվ լինի, մանավանդ մարդասիրական կազմակերպությունները, թեկուզ միավորված ազգերի կազմակերպությունը, որտեղ սա մարդկանց ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակում է, սա մարդու իրավունքների կոպտագույն խախտում է, եւ ըստ էության 100 հազարավոր մարդիկ մնացել են որպես պատանդ, որպես գերի արժեք, սա է ամբողջ պատկերը։ Շնորհակալություն։